Խճողված օր, հունվարի 21. Հավատա, որ ես քեզ հետ եմ, և իմ հսկողության տակ եմ պահում ամեն ինչ. Երբ իմ խոսքը ասվել է, նշանակում է դրա դեմ անզոր է ամեն ինչ. Հանգիստ եղիր, բնավ մի վախենա, դեռևս շատ սովորելու բաներ ունես. Սովորի շարունակ, մինչև որ կարողանաս անգամ ամենամռայլ օրը երգով դիմավորել. Երգեցեք երգ տյառն. Ձախորդ օրվա մեջ ինձ ուղված ձեր գոհության երգը ձեր լավագույն ընկերակիցն է։ Միայն թե թող սերը լինի այդ եղանակի մեջ հնչող ամենաբարձր ձայնանիշը։ Միշտ զվարթ եղիր, հրճվանքը թող քեզ հետ լինի, ուրախացիր ինձնով, մնա ինձ հետ, բնավ մի վախեցիր։ Ներքևում հավիտենական զենքեր կան, դրանից ցած չես կարող իջնել, հանգստացիր դրանց մեջ, ինչպես հոգնած մանուկն է ննջում խաղաղված։